Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Ելեք կամավորականների այս ակցիային, ինչու եք այստեղ։ Ինչու եմ այստեղ։ Ի պաշտպանություն մարդկանց, որոնք փորձում են պաշտպանել մեր հայրենիքի սահմանները։ Դրա համար եմ այստեղ։ Նրա համար եմ այստեղ, որ մեր սահմանները դատարկում են դաժե մարդիկ, որոնք մի քանի պատերազմ անցած են, մարդիկ, որոնք գիտեն թշնամու աշկերին պրամոյ նայել ու չվախենալ կրակոցներից, մարդիկ, որոնք կարող են կանգնել, արդեն սկսել են այդ մարդկանց ջարդել, դուխները ջարդել, պարզապես ջարդել, ինչ ա եղել, որ մնացածին վախացրեցինք բայրակթարերով, որոշների ծնողներին ասեցինք եկել ենք այն բանով, որ Արցախը արդեն մեզ պետք չի, Արցախը Ադրբեջան է, հիմա էլ բերել են, որ վաղեք ասեն Հայաստանը մեզ պետք չի, ինչ ենք անում Հայաստան, ինչ ենք անում Սյունիքը, հարազատները, Սյունիքը տանք լավ կապրենք, Երևանի կենտրոնն է, չէ ցենտր է, հրապարակը, իրիկումները դուրս կգանք, սվետա մուզիկան կլինի, լապը կլինի, ես արդեն հաս չեմ ասում, լապ եմ ասում, բոլորի համար, եթե մարդը կորցնում է իր հայրենիքը, հայրենասիրությունը, նա արդեն հաշ չի ուտում, նա լապ, թող իմանա ամեն մեկը, ամենաբարձր բանը հայրենասիրությունն է, այս տղեկը, որ կանգնում են ընդեղ, չեն կանգնում հաճույքի համար, ամեն մեկը տարիքն առած, ամեն մեկը միատ հիվանդություն ունի, բայց կայնում են, չէ։ Գիտեք, ասում են բանակում բարեփոխումներ են անում և կամավորականների մի մասը որոշակի հիվանդությունների պատճառով փորձում են այնպես անել, որ զարց պահեն, այսինքն սա… Կարելի է ձեզ մի բան ասեմ, այսօր պատերազմ, այսօր խաղաղություն չկա, այս երկրում չկա խաղաղություն, ամեն օր մահանում են երիտասարդներ, 5000-ի գլուխը տարանք էր, դավաճանության շնորհիվ, ես ձեզ ասեմ, հարավային ճակատում Ջաբրայելում մինչև ամսի 7-ը թուրքը չի կարացե առաջ գա, մինչև թուրքական այդ գենշտաբը չմտավ, ադրբեջանցիներին չլարեց ու սրանք հետ նահանջի հրաման չտվեցին, ես ձեզ ավտիտյալ ասում, ոնց կարելի է հավատալ մի դավաճան իշխանության ու նրա ձեռքը տալ ռույլը, որ նա փորձի ինչ-որ բարեփոխումներ անել, ինչ բարեփոխում է անում, դուք ինձ կարաք ասեք, այս մարդիկ 5 տարի է խոսում են բարեփոխում անունից, բարեփոխման տակ մենք կորցնում ենք հայրենիք, մենք կորցրինք Արցախը, չնայած չեն կորցրը, հազարատիրաց նմանը սատկի, Արցախը հայկական է, երբեք չի եղել ու չլինի Ադրբեջանին, հասկանում եք, հետ է գալու Հադրութներ, Շուշիներ, մենք հլը հարցեր ունենք դաշտային Արցախի մասին, հասկանում եք, չկա պրոբլեմ, մենք էտի հետ ենք բերելու, այսօրվա մեր պրոբլեմ այս վիժվածքն է, այս վիժվածքը, ադրբեջանա թուրքական պրոպագանդոնները, որ իմ հայրենիքս վերցրել են իրանց ձեռքը, այս սրանք են այս վիժվածքները, հասկանում եք, ես ուրիշ բան պարզապես չեմ կարա ասեմ, կայնելու ենք, մի հոգի է լնի կայնելու է, մի հոգի է լնի կայնելու է։ Մի բան էլ, տեսեք, ազգայության մեր կառավարության որոշմամբ կրճատվել է սահման պահող կամավորականների աշխատավարձերը, բայց կառավարությունը 100 տոննայից ավելի մարդասիրական օգնություն է ուղարկում ու ոչ միայն օգնություն, նաև ունենք փրկարարներ, ովքեր մեկներ են, դուք ինչպես եք գնահատում կառավարությունը։ Կարելի է ձեզ մի բան ասեմ, օրինակ են վերում 99 թվականին Քոչարյանի ուղարկածը, Ռոբերտ Քոչարյանը, ես իրան ասում, բոլոր իր թերություններով հանդերձ, ես իրան ասում եմ ձերդ գերազանցություն, իմ համար ինքը մնում է այդպիսին, ես ասում եմ ազնվությամբ, ասում եմ ողջ ազգի դեմ, որովհետև Քոչարյանը քրտնացնում էր Դեմիրելին, քրտնացնում էր Ալիևին, հետը խոսալուց ձգվում էին, այն ժամանակ հաղթանակած Հայաստան էր, որը իրավունք ուներ պարզապես սենց մարդասիրական
որ ինչ-որ բանով կօգնեմ, այսօր դու պատերազմի մեջ ես, այսօր այդ վիժվածքները իմ երեխեքին բոլոր մեր երաբլուրը կրկնապատկել, եթե ոչ երապատկել են, հասկանում եք, ինչ մարդասիրական օգնություն սրանց նայեք, այս մարդկանցից աշխատավարձ են կտրում, այն հետևի կանգնածներին, հարգում են, ծանոթել են, տղեք են, էլի մեր հայրն են, բայց նրանցը բարձրացնում են, որովհետև այս շենքն են պահում, իրան են պահում, ես չեմ զարմանա, որ այս վիժվածքը կարողա զուգարան հետալուց, նա ցելիս են ձվոտ հետևից գցած, թա այդ կայտանի կայնացնի իր մոտ, ես պրոստը մի բան եմ ասում, հայ ժողովուրդ ոտի կանգնի, իսկ ընդդիմությանը մի հատ ամոթ եմ տալիս, որովհետև եթե իրանք այսօրվա օրը չեն հիշում, որ ազատագրական շարժման 35 տարին է մոտենում, ամսի 20-ին, ու իրանք ձեն չեն անում, իրանք մի հատ տապանակար են ուզում դնեն այս երկրի վրա, ընդդիմությունը, թե իշխանությունը, դե իշխանություն, մենք ունենք ստեղ նստած թշնամիներ, արեք մի հատ տարբերությունը հասկանանք, հասկանում եք, իշխանություն բառը մի օգտագործեք, իշխանություն պետության իշխանությունը, դա ծառայումը Հայաստանի Հանրապետությանը պետք է ծառայի, հայ ժողովրդին, սրանք ծառայում են թուրքերին, ադրբեջանցիներին, հասկացեք, դաժե Զապդին չեն ծառայում, սրանք ծառայում են թուրք-ադրբեջանական ոհմակին, ճիշտ արեք խոսանք, եթե մի իշխանություն ինքը հայամետ չի, եթե ինքը մի իշխանություն ինքը ազգային